Սերը երբեք չի մոռանում, հեռուստասերիալում Սաթիկը ինքն իր փոսը փորեց ու խայտառակ եղավ։ Բացի այդ, նաև խաղաց իր հարազատ դստեր ճակատագրի հետ ու դժբախտացրեց նրան։ Իհարկե, էլ չխոսենք այն մասին, որ նա փչացրեց նաև Արեգի, Սեդայի ու Աննայի կյանքը, քանի որ դրանից ինքը միայն ուրախ է։ Ալիկը եկավ ու ահավոր անպատվեց Սաթիկին։ Վերջինս էլ այնպես էր հուզվել, կարծես անմեղ գառ լիներ ու իրեն մեղադրում էին մի բանում, որը նա չէր արել։ Ալիկը խլում է Սաթիկի ձեռքից հեռախոսը և դիտում տեսագրությունը։ Նա շոկի է ենթարկվում, թե ինչպես է Սաթիկը կարողացել նման ծանր պահին դեռ մի բան էլ օպերատորությամբ զբաղվել ու նկարահանել, իսկ հետո բոլորին շանտաժ արել դրանով։ Ու ինչին հասավ Սաթիկը? Ոչ մի բանին, միայն խաղաց իր անվան հետ։ Ալիկը սկզբում նրան հրամայում է ջնջել այդ տեսագրությունը, բոլոր տեղերից վերացնել այն, իսկ հետո արդեն ասում է, որ իր համար միևնույն է, ինչպես ուզում է, այնպես էլ թող վարվի, քանի որ ինքը Էլյան չէ ու չի վախենում նրա քայլերից։ Սաթիկն էլ իբր հեռախոսից ջնջում է տեսագրությունը, բայց ուրիշ տեղում ևս ունի պահած այն։ Իսկ Արեգն ու Սեդան խոսում են, և Սեդան ոչ մի կոնկրետ պատասխան չի տալիս Արեգին։ Արեգը շատ է նեղվում, որ այսքան փորձություններից հետո իրենք միևնույնը չեն կարող լինել միասին։ Իսկ այդ ամենը տեղի ունեցավ այն պատճառով, որ Էլյան Սեդային խնդրեց հեռու մնալ իր որդուց։ Սեդան էլ իր հերթին լռեց ու Արեգին չասաց, որ ինքը գիտի ճշմարտությունը։ Սեդան արդարանում է ու ասում, որ ինքը վախենում էր նրա հետագա ճակատագրի համար, վախենում էր, որ մի վատ բան կլինի, ուստի ստիպված զոհում էր իր երջանկությունը հանուն Արեգի ու Աննայի ազատության։ Արեգը իհարկե գնահատում է Սեդայի անձնասոհությունը, բայց չի կարողանում ընտելանալ այն մտքին, որ ամեն բան արդեն կորած է, ու Սեդայի լռության պատճառով իրենք իրար կորցնում են։ Նրանք հեռանում են, իսկ Սեդան վերադառնում է Սոնայի տուն։ Տան մոտ Սեդան տեսնում է Սեմին ու խառնվում իրար։ Ու հետո, երբ նա մտնում է տուն և խոսում Սոնայի հետ, Սոնան միանգամից հասկանում է, որ Սեդան անտարբեր չէ Սեմի հանդեպ։ Մի բան էլ հիշենք, առաջին անգամը չէ, որ Սոնան դա ասում է Սեդային, նախորդ անգամ էլ էր Սոնան նկատել, որ Սեդան ինչ-որ բան է զգում Սեմի հանդեպ։ Կարծես շատ մեծ սիրով է խոսում նրա մասին, ամեն հարցում նրան արդարացնում, գովաբանում, ասում, որ նա շատ հոգատար ու ուշադիր մարդ է, ամեն հարցում իր կողքին։ Սեդան իհարկե հերքում է ամեն բան, որովհետև նա դեռ ինքն էլ իրեն չի խոստովանել, որ սառել է Արեգի հանդեպ ու սիրում է Սեմին, էլ ուր մնաց, թե Սոնային ասեր այդ մասին։ Ու եթե այսքանից հետո Սեդան լինի Սեմի հետ, ապա կստացվի, որ Սաթիկի արածը տվեց իր պտուղները, և նրան հաջողվեց բաժանել Արեգին ու Սեդային։ Հարգելի հետևորդներ, ում հետ կցանկանաք, որ լինի Սեդան, Արեգի թե Սեմի, և արդյոք դուք եք նկատել, որ Սեդան իրականում սիրում է Սեմին, գրեք մեկնաբանություն։
Thank you.